երաշխավորները դահլիճում մարդիկ ովքեր որ ծանոթություն են հայտնել հանդիսանում որպես երաշխավոր Հայաստանի Հանրապետության 1952-1953 թվականների պարչապետ 1958-1999 թվականների ազգային ժողովի նախագահ պարապմունքով հարցությունը և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Պարոն Տիգրան Թորոսյանը։ Կատարումը եթե հարմարվում կլինի, ես իրի որոշում եք կասնել, որ երաշխավորներն են հարցում կամ հակառակը, ինչպես դատարանը անհրաժեշտ կողմանի, ինչպես հարցում։ Անգոր Օսկար Տվյալ Պարագյան այս ձևներ, ես որոշում եմ պաշտպանության կողմում, դատարանի համար ընդունել է ձեր դամոկրատ ձևաչափը, նախորդ անգամ եթե ճիշտ եմ հիշում եմ, իսկ դեպի երաշխավորներին լսեցինք, հետո մնացած հանգամանքների մասին դուք Պատաժան դատարան մեր համար նախադրելի է, եթե մեր այս ուղղությամբ նախ լսենք երաշխավորներին, հետո մեր դիրքորոշումը կանցնի։ Հրապարություն ես ընդգրացեմ նույնաբովանդակ դիմումներ ու բազզես, որպես թիվ ՀԿԴ 0-2-0-1 0-1 23 իրական գործող վարի իրականացնող մարմին, Հայտնում եմ ձեզ, որ իբրև երաշխավոր պատրաստ են իմ հեղինակության ապահովելու հեղաջարարը եւ հիաշության կողմից քրեական բանկի չխոչընդոտելու այդ թվում ապացուցման գործընթացին ապօրինի չմիջամտելու, ինչպես նաեւ իր մյուս պարտականությունների պաշտպանություն կատարելու։ Ստորագրություն դիմող Տիգրան Թորոսյան, ստորագրություն դիմող Օսկար Թորոսյան։ Ասում եմ, ինչ 2024 թվականը չեմ փոխել դառնալ։